Մինչ կգարտայի մդիկնե ավելի ճիշտ թվոց 22-ին 24-րդ գլուխ դերը իմ ուշադրությանն սանցնեց երկու իրականություններ, որոնք վերաբերին նախ առաջին ծառայողին իր ծառայելու ցևին Աստծո հետ հարաբերության աստուծմե առնելուն կամ իր սիրտեն առնելուն, եւ երկրորդ ծառայողը ուրիշ ծառայողի, ծառայողը ուրիշ մարդու հավատացյալի հետ գաբակցապար։ Եվ հոն դեր ուղագինձի աս երկուքը շատ հստակ հայտնեց, որ մենք որպես հավատացյալներ, որպես ծառայողներ պետք է հանցն առնենք եւ ադոր համացայն պետք է որ ապրինք։ 22-րդ գլուխի մեջ կնկատենք, որ Մովապի թագավորը Փաղակ լուր գղրգե Փաղամ անունով մարգարեիմը, որբեսի քա եւ գախարտությունով կամ անեցկի խոսքերով Իսրայելի ժողովուրդը անիծե։ Եթե բամության մենք նայինք, Մովապի թագավորը կամ ծնունդը եղած է ընդհանրապես Ղովդին իր աղջիկներուն հետ բարգելեն յետքը առաջին Անդրանիկ որդին, որ ծնավ Մովապն էր։ Բոլորս գիտենք բամությունը, թե ինչպես Ղովդը Աբրահամեն բաժնվեցավ եւ ամեն բարիկներով հանդերձ ինք Աբրահամին թեմ սխալ գեցված կունեցավ եւ ինքը ուրիշ ջամպակալեց, փնդրեց մարմնավորը, փնդրեց հարստությունը եւ վերջապես թարցի չեգավ։ Ինչքան էլ Աբրահամին աղոտները իրեն օրհնություն էին, որ մինչեւ մահվնե ազատեցավ եւ վերջապես սելով քնած իր երկու աղջիկներուն հետ, ամեն ինչ գործընծնել են յետագավին չանտրա դարձավ, որ վերադառնա յետ միանա Աբրահամին եւ իր օրհնությունը Հավիդյան շարնակվի, ինքը իր ցևովը, իր մտածելածևովը քնած սելով եւ աղջիկները հնարք մըրին, որ իրենց հորը հետ բարգին, իրենց հայրը քինով ծնեն եւ բարգին եւ սերունդ բահեն, եւ ծնան երկու սերունդներ, երկու սերունդներեն մեկը Մովապն էր, որ միշտ կայտակություն էր, միշտ հալածանք էր, միշտ ժողովուրդը մեղքի մեջ ինացնելու համար գտնվող պատրաստ ժողովուրդ մներ, եւ ահա հիմա, երբ Աստված մեծ փազուկով իր ժողովուրդը Եգիպտոսեն հանեց բերելու դանելու համար խոստացված երկիրը, եւ մինչ իրեն կանցնեին, Մովապի թագավորը մեծ վախ, մեծ նախանց ուներ եւ թրթված լալով Աստծո թշնամի սատանային հոգիեն, ուզեց, որ այդ ժողովուրդը լավություն չունենա։ Ասիկա մենք կրնանք տեսնել անհատներու վրա այս ադելությունը, այս փարգությունը, աճը, աճին արգելք, աճումին արգելք լալը, բայց իրականության մեջ ասիկա հոգի մնե, թշնամին քով գաշխատի, եւ այս հոգին է, որ իր քորձով մարդոց սիրտերը փոխանակ ճշմարտության բերե, մարդոց սիրտերը ադելության եւ օդար փաներու գդանի, որբեսի մարդիկ սխալ վարվին եւ վերջապես Աստծո ճամփային հերանան եւ ադելությունը, թշնամությունը, բորնոգությունը մտցնեն փոխանակ ճշմարտությունը։ Ուրեմն գիտցանք ով է այս Մովապը եւ գիտցանք թե ինչու համար այս գործը գուզե անել, եւ տեսանք, որ այն հոգին, որ հոն ներգա էր, այդ հոգին նաեւ թշնամին հոգին է, որ գրնա որևէ դեղի մեջ գտնվիլ եւ որևէ ժամանակ վնաս հասցնել։ Այս Մովապ թագավորը իր գողվեմ բատկամավորներ գրգեց, թեսպաններ գրգեց, իշխաններ գրգեց, Փաղամին Փաղակ թագավորը իր գովեն հարստություն խոստացավ, բադիվ խոստացավ, եւ սավ Եգուր եւ Իսրայելի ժողովուրդը անիծե։ Փաղամը սավ 22-րդ գլուխ 8-րդ համարի մեջ այս գիշեր հոս մնացեք, ասավ,
Ես դիրոջ հարց տամ, դեսնեմ դերը ինձի ինչ կսե։ Դերը իրենսավ անոնց հետ մի երթար, ժողովուրդս մի անի ձեր, վասնզի անի գա օրնյալ է։ Դիրոջ պատասխանը ինչ էր այս ձարային, մի երթար անոնց հետ, որ իմ ժողովուրդիս հագարագենը սկիսվեն, ժողովուրդիս դեսիլքին, աջին, ընթացքին, գյանքին, աստված բաշտության հագարագեն, մի երթար անոնց և մի անի ձեր իմ ժողովուրդս։ Եվ ինքը պատասխան տվավ և ասավ, ես ինչպես անի ձեմ մեկը, որ աստված օրհներ է։ Փաղակ երկրորդ անգամ նորեն մարդ խրգեց իրեն, 15-րդ գլուխի մեջ, և գսե շատ ավելի բատվավոր, բարձր աստիճանի իշխաններ, հարստություններ, հմայեցուցիչ բաներ ղրգեց, որ հմայեն անով իրեն, որպեսզի կայև Աստծո ժողովուրդը անիծե։ Այս դեղի մեջ մենք գնայինք, որ ձարայողին գեցվածքը, որ Փաղամը ինք ձարամն է Աստծո ցայնը գլսե։ Կիդագից է Աստծո ուզածներուն։ Բայց մի տեսնենք, որ Աստծո հետ խոսելով անգամ, եթե իր անձը չգրթե, իր անձի մեջ Աստուծմե լսելը չշինե, չգերդե, ինքը կգարձե, որ Աստծո կձարայե, բայց իրականության մեջ ինքը կձարայե սատանային և իր փափակներուն, որոնք ինք իր ներսիտին ունի իրեն ինքն իրեն խոստացած։ Նորեն մարդ ղրգեց 15-րդ համարի մեջ, մեծ բադիվներ գսե 17-րդ գլուխի մեջ, 18-րդ գլուխի մեջ կտեսնենք, Փաղամ գիտեր ինչ պիտի ասեր այս մարդոց։ Կովինից է, գիտեր ինչ պիտի ասեր այս մարդոց։ Բայց չսավ, գիտեք ինչ արավ, քնածսավ, գաղաչեմ, այս գիշեր հոս մնացեք, դեսնեմ Աստված ինչ կսե։ Աստված ասավ սելիկը։ Ինչն է, որ քեզի ցկեց, որդուն աս մարդոց թիմաց, գոշտ, խիստ, գարջ և գդրուկ Աստծո խոսքը չխոսիս և ընկերություն մշակես ասոնց հետ, գիշերը քո դունիտ մեջ բարգեցնես իրենց և ասես մեկ հատ Աստծո հարցնեմ, թերևս միտքը փոխեմ, վերջապես ասկան թռամ գա, ասկան բադիվ գա, թերևս Աստված ալքիչմը շարժի աս հարցով։ Հավատացյալներ և ձարայողներ նույնանման զիջումներ կրնան ունենալ իրենց առօրյայի մեջ, երբ Աստծո խոսքին չեն բռնվի խիստ և նվիրումով ամեն ժամանակ։ Երբ ձարայող ես, երբ հավատացյալ ես, երբ նվիրված ես, ամեն ժամանակ, full time, Աստծո խոսքին նվիրված պիտի մնաս։ Չես կրնար, ընդունելի չէ զիջումներ բերել, որոնք թշնամին պիտի ուրախացնե։ Դուն եւ որ Աստծո խոսքը ցկես, քու մեջը թշնամին հանգիստ գրնակ իր համոզումներդ շարժել եւ դուն երտաս դիրոջ նորեն կհարցնես։ Ես անցյալին չէի ըներ այս բաները, որովհետեւ գիտեի, որ դերը սաձերմին էր, բայց հիմա հոգևորապես աջեցա ես եւ գսեմ, ես փավարար փորձարու եմ, այլևս գրնամ ասանք բաներն էլ, որովհետև ես զորավոր եմ, այս բաները ինձի չեն ինացներ։ Ասիկա կնշանակե, նախքան ինալը, թուն Աստծո խոսքը արդեն լքեցիր, անոր համար ազ որոշումը մեջը ավելցավ։ Քսաներորդ համարի մեջ, դերը այս անգամ ասավ, ելիր անոնց հետ քնա։ Երբ կգարտաս պատմությունը, կսես, ինչու փոխեց դերը իր միտքը։ Եվ վերջը կտեսնես, որ դերը իրեն միտքը փոխել են, ետ կալսա, որ բայց իմ խոսքիս, իմ հրամանիս մեջը գեցիր, ես չեմ հավատար, որ դերը միտքը փոխեց, չեմ հավատար, որ դերը սկիզբը, որ ասավ իրեն մի երթար, մի անի ձեր ժողովուրդը, որովհետև անիկա օրհնյալ ժողովուրդ է,
Ինչսել է, գիտես, անիկա օրտնյալ նամակ ունի, օրտնյալ դեսիլք ունի, օրտնյալ ջ ամեն ինչ որ գվերաբերի անոր օրտնյալ է, դու մի մտներ այդ գործի մեջ, թշնամին առաջարկով որ քեզի գսե, երբ դու դեսիլք ունես Քրիստոսով, ջամփամը գկալես, մի արդոներ, որևէ մեկ ցևով այդ դեսիլքին արգելք կա, եթե դու որևէ ցևով բռնվես սխալ բանի մասծո խոսքը լքելով, դու թշնամին արիդ կուտաս, որբեսի թշնամին քու մեջդ հագարակ փան արդենցնե, որովհետև տրամ փարք բադիվ սիրող սիրտ ուներ ինքը։ Պետրոս Արաքյալ գսե իր նամակներում մեջ մի լակ փաղամիպես, որ մերավ տրամասիրության մեջ, մերավ բադիվ սիրելուն մեջ, ասմարտը երևույթով Աստծո մարգարեն է, Աստված ուզած վարգյանը հետը գխոսի գոր, ինչ կա արցնե Աստծո Աստված պատասխան կուտա, 32-րդ անգամ Աստծո արցնելու եւ դարբեր խաղապար փնդրելու, երևույթով այս մարտը ինչ է, Աստծո հետ գխոսի եւ իրականություն է գխոսի, բայց ներսիտին իր անձը Աստծո հետ խոսիլ երկրորդական դրած է, իր ծառայությունը երկրորդական դրած է, իր սրտի մեջ ինք փամ ունի, որտեւ լրացուցած է, վոլյումը ցած է, ավելի ինքը մարգարե գերեւի, բայց իր սրտի մեջ բադիվ փնդրելը դրամասիրությունը, իր ուզածներուն մեջ աջիլը կարևոր է։ Բայց ասված լավ գիտի ինչ է ստուր սվիդի անե այդ մեկը։ Դերը սավիրեն, ինչ որ քեզի ասեմ, հրամայեմ, ոչ ասեմ, միայն ան ըրե, ուրիշ բան միներ։ Եվ շատ ուրախ վստա, ես վստա եմ գիշերը չգնացավ, արդուգս է ելավ, էշը պատրաստեց, երկու ադալ ձարաներ պատրաստեց, ճամփա ելավ ձարաներուն հետ, իշխաններուն հետ Գերթագոր, Գերթագոր ինչ ընելու, ան ինչ որ դերը պիտի իրեն ասե, որ ինքը ընե, շատ հարդ չունի։ Նա դեր դուն ինչ ասես ես իրեն մի դսեմ, բայց քոն է բադիվը, տրամը, վասկիները, արնենք կանք յանի, ինչ կա որ, արդեն ուզածըտ մի դիելլա։ Եվ ինքը ճամպա էլավ, երկրորդ անգամ ես դիրոչ արծուցի, դերը սավ այո կնա, եվ ինչ որ ասեմ, ան արե։ Եվ բատմությունը 21-րդ համարեն գսե, պաղամ, արդուն ելավ ու իր իշուն համեդը դրավ, և Մովապի իշխաններուն հետ քնած, բայց հաջորդ համարը գսե, Աստծո փարգությունը փորփոքեցավ, ու դիրոջ հրեշտակը ջամփուն վրա գեցավ, իբրև անոր թշնամի, պաղամ իր իշուն վրա հեծած էր, ու իր երկու ձարաները իրեն հետ էին, եթե Աստված ասավ իրեն քնա, ինչու համար Աստված փարգացած է, որովհետև Աստված իրեն ասավ քնա, որովհետև մարդուն ազատության մեջ ուրիշ ջարդյուն էր Աստված, ինք գիտեր Աստված, որ ինչալ ասե պաղամին, պաղամ պատճառը պիտի գտնե այդ քովը քալու, մինչև որ առանցին լսե, որ դեր իրեն քնա ասավ, քանի հոգի կարտաձեր մարգարեություններու մեջ, մանավանդ Երեմիա մարգարեության մեջ 23-24-25 եւ այդ էջերը, բոլոր գլուխները, որոնց մեջ կխոսի մարգարեություններու մասին, գսե, անոնց մարգարեությունները ինձ մեջ են, անոնք իրենց սրտին մեջ ուզածները է, որ խոսեցան, իրենց սրտի մեջ գտնված իրենց փափակածները խոսեցան, ես չեմ խոսած այդ մարդոց մեջ, ես այդ մարդիկը չեմ ճանչնար անգամ, այս ասել ուզե հետերնին կործ չունիմ, անոր համար իրեն սավ քնա, բայց իմ ասածը սրե, բայց պետք ուներ այս մարդը, որ հիմա գերտա դիրոջ ուզած ընելու իր գուրութենեն, Աստծո թեմ իր աչքը բացութենեն մեկ հատ արթնար, եւ գիտագիցը լար, որին չեր գնարադիգ անել, եւ հրեշտակը եկավ, թիմացը գեցավ, եւ որովհետեւ ինքը բռնված է տրամին, բադիվին, համբավին եւ այլն եւ այլն, ինքը գույր էր այն աստիճան, որ հրեշտակը, որ իր թիմացն էր եւ գեցած էր, որ մերկ սուրով իրեն սպաններ, ինք չի տեսավ, իր էշը տեսավ, յանի իր գուրությունը, համառությունը,
իր գեցվածքը իրեն գուդար փտամդություն, իրեն գուդար գուրություն, իրեն գուդար աբուշություն, ավելի քան էշը։ Կանո կեդսե։ Ինքը դեր մարտեր երկու ոտկով գկալեր։ Ինքն էր որ էշին վրա գնստեր, բայց էշը իր մեն լավ գտեսներ։ Սկսպունքով ինքը էշը պետք է գարավարեր, բայց իրականության մեջ աստծո ողորմությունով էշը իրեն կգարավարեր։ Եթե ես ճամփան քալածալենս հանգարց բադայի, որ ես աչ կդրեմ, ինքնաշարժս ցախ երթա, գմարեմ, մեկ կողմ գտնեմ օտոն, մեքենիսյանը կանչեմ, գսեմ, եկու նայ, ես աչ կդրեցի, ինքը ցախ կնաց։ Ուրեմն երբ հրեշտակը դիմացներ, այս մարդը ձեզեց մեկ հատ իր իշուն, որ ինչու իմ ուզայս վես չկալեցիր, էշը ձեզ կերավ, և վերջը երկրորդ անգամ նորեն, և դերը էշին պերանը փացավ։ Հիմա էշը սկսավ գրտել աստծո մարդուն։ Իրեն սավ ինչու ինձ զարնես երեք անգամ եղավ։ Ես ինչ իրի քեզի։ Ես մանգուտենեն ի վեր քեզի հետ եղող էշը չեմ։ Օրմը ջամփայեն շեղած եմ, այսպես սրեր եմ։ Չեմքեր ինչ նպատակով ասված այս բարերը դրավ էշին մեջը։ Ենի, չեմքեր եթե էշը այդ բարերն ալ ըսավ, որ բեք չի արցնեիր ինձ, ինչու համար ես աչքամ ցախկացի։ Եվ ինքն ալ առանց շվարելու, որ էշը խոսեցավ, էշին պատասխան տվավ։ Հսա որով է դեվ ուրիշ ճամպակ էրտաս։ Կանյոք էդս է։ Աստծո մարդը, որ էշուն հետ, աստծո հետ կխոսեր, իպրև թե մարգարեություն առավ երթալու պաղագինքով Մովաբ, իպրև թե, մինչ այդ իր սիրդն էր, որ իրեն աստվածային դեսիլքով հայտնեց այդ քաղապարը, և ան, որ աստծո հետ կխոսեր, իր սրդին գեցվածքով սկսավ, որ ուն հետ հաղորդակցիլ էշին հետ։ Կարևոր կգտեսնե իմ դեսածս։ Կարևոր չէ թուն որ մագարտակի ծառայող ես։ Եթե թուն քու սիրդիտ վիճակը չլուծես, վստահ եղիր, հա, որ աստծո հետ խոսած ադենդ, թուն աստծո հետ չես խոսիր, քու էշիդ հետ կխոսիս։ Եվ լավ հաղորդակցություն կլահոն։ Լավ հաղորդակցություն կլա։ Ուրեմն, իմ հարցումը հետևյալն է։ Այս նյութին մեջ Փաղամ երեք անգամ գսե զարգավ իր էշին։ Հարցումս քեզի է, թուն ծառայության ճաշտի մեջ աստծո զավակ, աստծո մարդ, աստծո ծառայող, աստծո ինչ որ մոդիգությունը դե աստծո հետ, թուն քու էշդ քանի անգամ ձեզածես։ Այսինքն քու անցդ, որ դիրոջ դաճար է, քանի անգամ ձեզածես, քու համառությունդ, քու բադիվ փնդրելդ, քու փարք փնդրելդ, քու թրամ փնդրելուց սիրույն, քու հոգևոր ինքնությունդ քանի անգամ քեզ մեծ ձեծ գերած է, քու խիղճդ քանի անգամ քեզ մեծ ձեծ գերած է, քանի օք եդս է, քու անցդ ազատ գամքդ, որ գաբրի հոգևորությունը քանի անգամ քեզ մեծ ձեծ գերած է, որ թունք ու ուզածը դնես։ Եվ ամեն անգամ, որ քեզի խիղճը ցայն մի եկեր է, հոգևոր ցայն մի եկեր է, կամ մեկը քեզի բան մսեր է, թուն ձեծեր ես քու բարերովդ, ինչպես Փաղամը իր էշը ձեծեց։ Եվ ոչ թե փնդրած ես լուծում, որ վայ աս էշը խոսեցավ, ես պետք է լսեմ։ Թուն ելես գրիվնես դագավին, եւ փորձես թուն քեզի արդարացնել այդ ուղությամբ։ Եվ անգևերջ, եւ որ էշը խոսեցավ, եւ դագավին էշին հետ ալ գրիվ գներ,
դեր իրեն աչկերը բացավ եւ տեսա որ սուր մերգով վրեշտա գեցերը եթե ինք իր էշը վաու չգենար իրեն բադին չսեղմեր եւ իր ձեձերուն դակ հանցնվեր եւ քալեր ինչպես որ պետք է քալե ինչ որ էշին կորձնե իր դերը մերաձեր եւ սավ հոնդերը ես մեղ կորձեցի դերը սավ մեղ կորձեցի եփանը փաղամը սավ մեղ կորձեցի դերը իրեն սավ որ քու ջամպաներդ շիդակ չեն քու սիրդդ ուղիղ չէ Քանի օքե դսե ջամպա լավ երտալու եւ ջամպան դերը իրեն տասը սորվեցուց որ քու ջամպատ քու սիրդդ ուղիղ չէ դուն գարձես որ գերտաս ինձի զարայելու փածցուն գերտաս իրականության մեջ անոնց պապակին համացայն դրամդ առնելու եթե դուն այդ մարտոցմե փարք բադիվ առնես դուն իմ ժողովուրդս արդեն անիծած պիտի լաս Եվ երբ մենք գշարժինք դիրոջ անունով, բայց մեր փնդրածներուն յետևենենք, մեր ուզածներուն, մեր հանգիստին, մեր մարդկայինին յետևենենք, մենք Աստծո գործին վնաս կհասցնենք։ Եվ հավանաբար մենք այսօր չենք տեսնել մեր էշերը մեզի կխոսին, մեր ինքնաշարժները մեզի կխոսին, բայց մեր խիղճերը մեզի կխոսին։ Մեր չորս կողմ գտնվողները մատ գտնեն հանցանքներու, սխալներու, որ մենք մեր արորյային մեջ ունինք, Աստծո խոսքը գարտացած ադենիս, կճանչնանք, որ մեր ինքնության չի վայրեր այս բաները, եւ մենք կգիտնանք, որ ինչ պիտի դնենք։ Հետեւաբար մենք ալ գունենանք մեր ղարքին ցայներ դիրոճմեն եւ պետք ունինք անոնց արչեւ խոնարելու, որբեսի մենք կարենանք իդ ճիշտ ճամփու մեջ գտնվել եւ քալել։ Եվ երջաբես դիրոջ հրեշտակը ասավ հիմա որ գերտաս՝ «Բիդի խոսիս միայն այն հրամանին համաձայն, որ ես քեզ իսի»։ Մի սեր բնավ ատ մարտոցպես որ նայեմ դերը ինչ կսե ինձի Երբ դուք գիտես դերոջ բատվերը ինչ այս գետնի վրա։ Քանի օքի հասկացավ։ Երբ գերտաս դիրոջ հարցնելու բամը, որ հստակ է թե դերը ինչ կուզե, իր խոսքով, հոգևոր ինքնության համացայն, ցանկին համացայն, դուք ու անցդ կփորձես դիրոջ անունով։ Ես հովիվներ գիտեմ, ծառայողներ գիտեմ, որոնց երբ ես չելենջն եմ Ասեմ քնա դիրոջ հարցուր եւ ինձի եկուր պատասխանը դուր դերը քեզ ինչ պիցե ցայն չելլեր։ Բայց ուրիշա դեն շատ անգամ եւ որ բանը պատահի եւ իրենք փախուստ պիտի դան։ Գսե մեկա դիրոջ հարցնեմ դեսեմ դերը ինչ կուզեմ։ Միչայդ իրեն գսես ադոր նման բանը որ գիրագի եկեղեցի ու կաս։ Եվ ինք դիրոջ պետք է հարցնե եղեր գիրագի եկեղեցի երտամ։ Կանոքի դեսնե որ շատ weird է աս բանը։ որ ինձ դիրոջ ինչ պիտի արցնես անշուշտ քեզի քնա պիտի սեյանի կամ դեռ աստվածաշունչ կարդամ քան անգամ ուզես կարդամ օրական 1 անգամ բավարար է հիմա տերևս քեզի այոս է ցիրականության մեջ իր միտքը չէ որ դու մի անգամ կարդաս կամ շաբաթը 1 անգամ բավարար է այոս է ինքը իր մտածելով փնավ չի կարդալ այն լավ է ուրեմն այս մարդը Ջամփակելը կամ այս ծարայողը ջամփակելը այդ հաշիվով որ ինք Աստծո ծարայ է բայց իրականության մեջ ինք Աստծո չի ծարայեր եղեր եւ ծարայողը գրնա Աստծո ծարայող չլալ եթե այս նման սիրտով ջամփակելը 20-րդ գլուխի մեջ երկրորդ գեդը ցուն ինչպես գնայիս օձյալին ցուն ինչպես գնայիս ծարայողին Դու ինչպես գնայիս Աստծո դանը հավատացյալներուն Պողոս Արաքյալ գսե մենք այլևս մեգումը չենք նայիր այն աչքով որ անցյալին գնայինք ապա գնայինք բոլորին որպես թե Քրիստոսի գնայինք դժվար բան է դյուրին բան չէ կանոք է դա համաձայն է
Դժվար բան է, որովհետև շատ անգամ հավատացյալ ունիս աշխարհիկեն ավելի աշխարհիկ է, աշխարհիկեն ավելի բնավորություններ ունի, տերություններ ունի, եւ բավական դժվար բան է գրնաս ուրեմն թուն դեսնել մարդոց սխալները, գրնաս թեմ տնել սխալներուն, բայց չես գնար այդ անձերը նկատել ոչ օձյալ, ոչ հավատացյալ, եւ չես գնար վարվել ոչ հավատացյալի պես։ Ինչ կուզես արե, հանդիմանե, խրադե, ձեձե, փանդը դիր, սենյակի մեջ դիր, ինչեւ որ խելքը գլուխը կա, բայց չես գնար ուրիշ աչքով նայել, եթե Աստված ընդունները տունա պիտի ընդունիս, եւ պիտի շարժիս ինչպես որ Աստված քեզ մեկ ուզե, որ շարժիս։ Կանե օքե դեսե։ Բայց սատանան շատ ուրախ պիտի լա, այդ ըրաձադենը սատանան բավական լուրջ թագարտներ պիտի լարե քեզի։ Եվ քո մեջդ պիտի լսես այն ցայները, որոնք հիմա ես պիտի դեսեմ ոս բարձրացային խոսված են։ Ուրեմն, բաղամ քնած Եվ փաղագին փաղակ թակավորին սավ 7 հատ սեղան շինեոս տեղը 7 սեղաններուն վրա զոհեր թրին եւ զոհերը մատուցանել են իդքը սավ երթամ ես աստուծմե խոսք արդեմ վերադարձավ խոսքը արած եւ իր մարգարեական խոսքը որ գուդար աստված իր ժողովուրդը գործներ եւ անոր մեջ հետեւյալը սավ 8-րդ համար 23-րդ գլուխ աստծո չանիծածը ինչպես անիծեմ կամ դիրոց չնզովածը ինչպես նզովեմ։ Ուրեմն այն ինչ որ դիրոճմեն անիծյալ չէ, ինչպես ես կգնամ անիծել, նզովյալ չէ, ինչպես կգնամ նզովել։ Ասեր մարգարեությունը, որ եկավ այդ փաղակ թագավորին։ Փաղակ թագավորը ասավ, ես քեզի փերի ասկան ծախստրի, տիկետը դվի, first class նստեցի, իշխանները սղրգեցի, բադիվերի քեզի, եկար ինձի հետ բալատ մդար նստար եւ այլն, որ աս ժողովուրդ անի, ձեզ ցուն ելար օրհնություն ավելցուցիր ասոնց վրա։ Եկուր քեզի ուրիշ դեղ մտանիմ։ Ա։ Ինչ սա։ Ուրիշ դեղ մտանիմ։ Եկուր քեզի ժողովուրդ աս կողմեն ցցնեմ։ Ինչս էլ աս կողմեն, աս կողմենա ժողովուրդը ժողովուրդ է, աս կողմենա ժողովուրդը ժողովուրդ է, աս կողմենա ժողովուրդը ժողովուրդ է։ Հա չէ, ինքս էլ փաղակը դարձես այսպես ասեր։ Նայր ես քեզի ցույց տվի ժողովուրդ աս կողմեն ամենը գបաշտեն գոր խորանին 4 կողմնեն եւ այլն։ Եկուր աս կողմեն ցցնեմ, աս կողմը քիչ ավելի մեղավորները գաբրին։ Թերևս Աստված քեզի արդոնե որ իրենց ինչ ես։ Ինձի գտեվի որ ասիգա սատանան խորամանկությունն է որ գնե եւ որ գնայիս ցուն օձյալիմը հավատացյալիմը քրիստոնյայիմը հոգեվոր գյանքովը օքես երբ գտեսնես մույս անգույնեն սատանան գսե բայց նայեր ինքը ասիգա լեցուն մեղքերունի պաներունի հանգարց կսկսիս իրեն հետ քրիստոնեա վայել վարմունքդ փոխել ինչ գնես գփոխես թուն սադանային ծուղագին ենթակա ես հիմա երբ ոստեղը ատ անցին հանդեպ նայեցեք սխալը խոսիլը հանդիմանելը հորդորելը խրադելը գրտելը աստվածաշնչական են փոլոր բայց քու սրդիդ կեցվածքը թիմացինին որ աստված ընդունած է եւ փրկված է անոր դեմ գփոխվի որևէ պատճառով սադանային է Թուն գսիրես, թուն չես սիրեր, ամեն բարապ բաներ են։ Թուն չես կրնար, մեգումը, որ Աստված ընդունած է քու բարապայմաններուդ պատճառով ինչն էլ, ադել, հագարակ նայված կունենալ, թուն անոր մեջ Քրիստոսը չտեսար, թուն Քրիստոսը անտեսեցիր, ոչ թե մարդը։ Կանե օքե դսե։ Հետևաբար քու նայվածքը պետք է Քու սիրտը պետք է շիդագլա, չես կնար փոխել։ Նորեն ասեմ, գրնաս հանդիմանել, խրադել, գրտել, բայց չես կնար սիրտիդ կեցվածքը փոխել, դու ճշտամի են մղված ես, առաջնորդ տված ես։ Դարավ իրեն երկրորդ անգամ, ինչ որ սատանային կորձն է, երկուր աս գողմեն ցույց տամ քեզի, որբեսի քիչ ավելի թրթվի։ Որդե մարգարեները կամ գախարտները որ ինք գիտե փաղը ըստ իրենց դեսածին մարգարեություն գել է իրենց մեջը ուղակի վերեն չեն արներ 20 21 23 23-րդ գլուխի մեջ
Լսեք ինչ կսե համարները, երբ ինքը գտանի եւ գտնե իրեն այնտեղի մեջ, որբեսի նոր դեղեմը անգույնեմը իրեն բանն է։ Ժողովուրդը անիծե, նորեն սեղան գշտկեն, զոհ գնեն եւ գերտա Աստծո գարցնե եւ գուկա եւ գտեսնե այս բարերով 20-րդ համար, ահա օրհնելու հրամանը ստացա։ Ինք օրհնեց, ու ես չեմ գնար չնչել։ Դերը օրհնեց, կսես չեմ գնար չնչել։ Հագոբին վրա անօրենություն չկդավ, ով Աստված անօրենություն չկդավ։ Գույր է։ Լեցուն սխալուն են անավադի մեջ, բամությունը կսե մերժեցին, Աստծո հագարագեցան, յետ Եգիպտոս երտան կսին, մերային հոն փորձեցին, ամեն վարգյան քլուխը գերան Մոսեսին։ Բայց ոսա մասին չի խոսիր։ Երբ կսե անոր վրա անօրենություն չկդավ, մինչև այն ադեմ, որ անիգա Աստծո ջամփուն մեջ, Աստծո նպատակներուն ծառայելով գքալե, անոր քալած ջամփուն մեջ անոր վրա անօրենություն չկդավ, ու Իսրայելի վրա անզգամություն չդեսավ, անոր դեր Աստվածը իրեն հետ է։ Ես անոր մեջ թակավորի ծնզության ցայն, եւ անոր մեջ թակավորի ծնզության ցայն գա, եւ սա կնշանակե, որ Աստծո օձիալները իրենց մարդկային սխալներով Աստծո հաշիվ դան։ Բայց ոն չես գնար ադել, ոն չես գնար գեցված կարնել։ Եթե կամ ընտանուր քրիստոնեական աշխարհին նայիմ, ծառայողներ կան, որ գդարբերին մեկը մույս են, եւ նայիս ինչեր խոսած են բաներ, որ անհավատները հավատացյալներուն, հավատացյալները անհավատներուն թեմ այդքան չեն խոսիր, ինչքան քրիստոնյաներու մեջ դարբերություններում պատճառով իրարու թեմ կխոսին։ Ինչեր գնեն, որպեսի ինա այդ մարդը, որ դիրոջ ճամփուն մեջ դերոջ կծարայ, որովհետև դարբեր է մույսեն։ Բայց ոս սկսե, ես անոր վրա անօրենություն չկդա, ես անոր վրա անզգամություն չկդա, անզգամությունը հինգ դագարանի մեջ Աստված չջանցող է։ Իր առօրյա թերություններու մասին չի, ես չտեսա, որ անիկա Աստված չի ջանցնար։ Վերջին գեդե հետևյալը գսե 23-րդ համարի մեջ, սիրելիներ, գսե, քանզի Հագոբին թեմ գախարտություն չլար, ու Իսրայելի թեմ թութություն, գախարտության լեզույով խոսող եւ գախարտություն ունող, չի քալեր անոր թեմ բամը։ Մարդիկ պետք է ճանչնան, որ իրենց մեջ գտնվող թերություններով, զգացումներով թիմացինին թերություններուն եւ պայմաններուն թեմ պատերազմ չլարեն, որովհետեւ ադիգա դիրոջ կորձին արգելք է։ Դագավին թուն եթե հագարագար շարժիս, քու քայլը տև գախարտություն, չարություն պիտի գոչվի, բայց ադիգա պիտի չփոխի Աստծո գեցվածքը եւ նայվածքը, միայն պիտի ավելցնե քու սխալ վարմունքդ։ Քանի օքի դես է ժողովուրդ։ Երրորդ անգամ փաղակ նորեն սավ, լավ, ինչ ունենք հիմա, ինչ ասեմ, թուն դու կասկոր գործնես, որ եկուր մեկ վերջին չանսը մնաց, մեկ հատալ անգույն մգա, մեկ հատալ ասկոմ են դիտե ժողովուրդը։ Նորեն սատանային է։ Սա ասել գուզեմ, ինչ որ ալ գբադահի, չես կրնար քրիստոնեավայել գեցվածքդ փոխել արաքյալին ասածին պես, չես կրնար ուրիշ ցևով նայել։ Ասիգա չարությունը ավելցնելու միջոց է, ասիգա սիրտի գեցված եւ նայվածք է։ Եվ վերջապես կտեսնենք 24-րդ գլուխ 9-րդ համարի մեջ, եւ որ նորեն կգանչե 3-րդ անգամ, ալ որբեսի նորեն անիծե, բատկամը երբ կուկա, թակավորին ալ պատկամ մահասած կլա մեջ է, հետևյալը գսե 9-րդ համարը 8-ն գարտամ, Աստված զանիգա Եգիպտոսեն հանեց, մի եղջերուի պես ուժ ունի, իրեն տշնամի եղող ասկերը բիդի ուդե, անոնց ոսկորները բիդի գոդրդե, ու զանոնք իր ներերովը բիդի զարնե։ Դեսեք հիմա ինչ կսե,
Արույցի պես երկարեցավ ու բարգեցավ, այսինքն իր դիրոջ դված հանգիստին մեջն է։ Մադակ արույցի պես զանիգա ով գրնա արթնցնել։ Քեզ օրհնողները օրհնյալը լան ու քեզ անիծողները անիծյալ։ Կսե անիգա ով գրնա արթնցնել։ Գիտեք, չէ՞, բամությունները կամ նույնիսկ ֆիլմերում մեջ կտեսնենք, երբ մարդիկ արույցներու կմոտենան ապրիգեի մեջ, որոնք այսպես ստանդ են, բաներ անվախ են կիչմը գերտան եւ կմոտենան, մեկ բան ունին, որ կփռնեն անոր, գեսորե վերջերը նախքան արույցին արթնալը, ինք աչքերը բաց կլա արույցը, գտիտե 4 կոմ, բայց իր հանգիստի ժամանակն է, այդ ժամերուն չի հարցագիր։ Բայց ադիգա ասել չէ, կաս հանգիստ իրեն վտանգ սկացնես եւ իրեն խանգարես հանգիստը, պիտի շարժի դեղեն, ենի ինք դեղեն շարժին է, իր արու գպված ոսկոր պիտի չմնա, պիտի մանդրե գոդրդե ամեն, կսե ով գրնա արույց արտնցնել, երբ ինք հանգիստի մեջն է։ Ուրեմն աստծո զավակներուն մեջ այդ հանգիստը գա, դիրոջ հանգիստը գա, եւ իրականության մեջ մենք լավ է, որ ադիգա աշխատցնենք տշնամին թեմ, եւ ոչ թե աշխատցնենք հավատացյալներուն վրա։ Բեք չէ, որ այդ մեկը հավատացյալներուն թեմ, օձյալներուն թեմ, մանավանդ իմ դեսածներս, ուզածներս, չուզածներս առնելով քաղապար գազմեմ ուզածիս վրա, անեց կտապեմ։ Ես աստծո թեմ անեց կտապեմ գոր։ Քանի օքի դես է։ Եվ ադիգա ընդունելի չէ։ Ուրեմն սիրելիներ, ան որ օրհնված է Աստծուց մեջանից վիր, ատքայլը առնողը միայն ինքն իր վրա անեց գավելցնե, օրհնողները պիտի օրհնվին, անիծողները պիտի անիծվին։ Ասմեգը Աբրահամի օրերը նսված էր, քեզի օրհնողը պիտի օրհնեմ, անիծողը պիտի անիծվի։ Եվ հետևաբար պետքա, որ մեր գեցվածքը շիտակը լա, շատ անգամ մարդիկ կուզեն, որ դիրոջ ներգայությունը հստակը լա իրենց, շատ անգամ մարդիկ կուզեն դիրոջ ներգայությունը խոսի իրենց, հայտնե իրենց, բայց ինչպես պիտի հայտնե, եթե սրդին վիճակը չշտկվի։ Ինչպես պիտի խոսի, եթե սրդիդ կեցվածքը փոխելու պատրաստակամություն չունենաս, եթե անդրադարձ չունենաս։ Եվ Փաղամ վերջը մերավ գսե այդ վիճակի մեջ, եթե ես Փաղամին դեղը լայի, այդ բահուն աս տասը առնելեն, անդրադարձ ունենալեն յետքը, չէի արդոներ, որ 20-րդ եւ 24-րդ գլուխներն ալ քրվին, ես դարձած էի արդեն դուն։ Արդ հրամդ քնա։ Եղիսեն իր վրանի մեջը մնաց, որ եկավ իր քովը Նեհեման, որպեսի բժշկվի, ասավ ես ոչ կուտրամիտ պետք ունիմ, ոչ վերարգուներուտ պետք ունիմ, թուրսալ չելավ։ Իր ձարան գրգեցավ, քնտո էր դա 7 անգամ լվացվի ինգլավի դլա։ Ասկի ավելին բեկչունիստուն, ասկի ավելի մեծ խոսքի բեկչունիստուն պետք ունիս, երտալու ունելու ինչ որ բիտնես, ես քու փարկդ բադիվդ գրնամ հարկել, որպես զորակլուխ, բայց տուն վերջ են, ասե, իմ կորձս քեզի հետ ասե սրի։ Չհրաբուրվեցավ։ Հետևաբար կարևոր է, որ մեր առօրյայի մեջ մենք քիդագից ծարայողները լանք, քիդագից հավատացյալները լանք, մեր ուժը իրարու հետ քրիստոնեական միություն ունենալով է, որոն համար Եփեսացիներու գրված նամակը 4-րդ գլուխ 3-րդ համար Սուրբ Հոգին խաղաղության շաղգաբը մի գոդրեք։ Սուրբ Հոգին խաղաղության գաբ շխտամը հրած է, որ բեք չէ մենք մեր անձնականով եւ մարդկայինով գդրենք, որ մեր զորությունը ոն է։ Ամեն։ Տշնամին ուրիշ արիտներով եկավ եւ բորնիկ մծուց ժողովրդի մեջ 20,000 մերել դուրս բերավ, 10,000 մերել դուրս բերավ, 8,000 մերել դուրս բերավ։ Անիրավ վարմունք մծուց եւ ժողովուրդը ընդունեց ցևով մը եւ լեցուն մահ եղավ։ Մեր առօրյայի մեջ եթե արդոնենք մտնել մեր հոգեվոր ինքնության դոգոսներուն մեջ, մահ կարցանակրենք, հաղթության փոխարեն բարդություն կարցանակրենք, եւ եկեք շատ զգուշել լանք այսօր։ Ամեն։ Հետեւաբար մեր օշնությունը օրհնություն է, անեց կչի գրնան մեզ գոդրել, ասիկա հստակ պոմըն է թիվային աշխարի նսելու։ Եվ երկրորդ նաև այն գիտակցությամբ, որ մեր միջև մարդկայինը պետք չէ ցկենք այնքան բարձրանա, որ աստծո գործին արգելք կա, որովհետև ադիկա նաև մարդկայինը բարձրանան, մեր
վրայալ անեց եւ անիրավություն կբերե։ Ամեն։